Այսօրվա խոսքը, որ պիտի կիսվեմ ձեզ հետ, այսպես եմ ներկայացնում, վերնագրել, աներևույթ Աստված։ Իհարկե, Տիրոջ մասին, Աստծո մասին խոսելը կարելի է, կարելի ասել, միայն Սուրբ գրքից վկայություն առնելով։ Իրականության մեջ Աստված, ասենք կարելի ասել, այն էությունն է, այն գոյն է, որը եթե ինքը իր մասին չհայտնի, ոչ մեկս չեն կարող նրան ճանաչել։ Ոչ մեկս։ Եվ ես ուզում եմ խոսել Աստծո աներևույթ լինելու մասին։ Նախ եւ առաջ մենք տեսնում ենք, որ իրականության մեջ Աստված մի բացառիկ գոյ է։ Մնացած բոլոր գոյերից, մնացած բոլոր եղածներից, այսպես ասեմ, խիստ էապես տարբերվում է։ Եթե օրինակ նայենք նրա ծագումնաբանությանը, այսպես ասեմ, ամեն գոյերը, բոլոր գոյերը, բացի Աստծուց, ծագում ունեն, սկիզբ ունեն, այսպես ասեմ։ Բայց Աստված նա այն գոյն է, որ սկիզբ չունի, որը, ասենց ասեմ, հավիտյանս հավիտենից է, ավելին հավիտեններից էլ առաջ է։ Եթե որ կարդում ենք Տիրոջ մասին, Տիրոջ լինելու մասին, օրինակ առակածությունը գլուխ, ասում է, դու հավիտյաններից առաջ էիր։ Եվ էլի բաներ ասում, ստեղծագործությունը դեռ չկար, ասում է, դու կայիր։ Այո, այսինքն այդ հավիտյանները, որ կան, այսինքն դա անսաման ժամանակը նկատի ունի, անսամանությունը ժամանակի, անվերջությունը, կարելի ասել, թեկուս դրանք դեռ չկային, բայց Աստված կար, երբ որ դրանք եղան, դրանից առաջ Աստված եղավ։ Պատական չի, Եսայի 9-րդ գլուխ 6-րդ խոսքում, երբ որ խոսում է մանուկի մասին, որ պիտի ծնվի և մեզ պիտի տրվի, և ներկայացնում է, ով է լինելու այդ մանուկը, այդ մարմնի մեջ ով է հայտնված լինելու, ով է ներկայանալու, խոսում է, չէ, հզոր Աստված, և ասում է, ինչ, հավիտենության հայր։ Խոսել ենք սրա մասին, որ եթե մեկին հայր են անվանում, նշանակում է, նա ծնունդ է տվել, նրանից որդի է դեկել, դուրս եկել, եղել։ Հավիտենության հայր, այսինքն հավիտենությունը ծնունդ տվող, հավիտենությանը սկիզբ տվող, պատկերացնու եք, հավիտենությանը, անվերջությանը սկիզբ է տվել, բայց անվերջություն հավիտյանս հավիտենից, այսինքն ասենք կոպիտաս, ասենք մաթեմատիկական լեզվով մինուս անվերջությունից պլյուս անվերջություն, բայց դրանից առաջ հետո էլ դրա չեղած ինքը եղել է։ Իհարկե սա բացառիկ անձնավոր, ասենք գոյ է, այսպես կարելի ասել։ Ամեն ինչ նրանով է եղել, Աստված դա այն գոյն է, որով պատճառաբանված է ամեն ինչ, այսինքն որից սկիզբ է առել, որը ստեղծել է ամեն բան, երկնքում եղածները, երկրի վրա եղածները, բոլորը, որ կան կամ աշխարհ են գալիս և թեկուզ էս աշխարից հեռանում են, դրանք բոլորը պատճառաբանված են Աստծով, Աստված է նրանց սկիզբ տվել, Աստված է նրանց կյանք տվել, նրանք, ինչպես գրված է օրինակ Իսակ Կարդամ Գորս Կարաքելոս 17-րդ գլխում, Աստծով են կյանք ստացել, Աստծով էլ իրանց վախճանը գտնում են։ Ամեն ինչի սկիզբը և վերջը։ Նա բացառիկ ու յուրահատուկ է, ասենք հետևյալով, ինքնա գոյ է, ինչպես ասեցինք, այսինքն ինքը գոյությունը ինքը չի պատճառաբանված կամ ինքը սկիզբ չի առել կամ չի ստեղծվել, ինքնա գոյ է, ինքը ինքնիշխան է, այսինքն ոչ մեկից ինքը կախման մեջ չի գտնվում, ոչ մեկի իշխանության տակ չի գտնվում, ոչ մի բան չի կարող, ասենց ասած, նրա վրա տիրել կամ նա դրանից կախված գտնվել, այդպիսի բան չկա, ամեն բան նրանից են կախված, ամեն ինչ, ինչ որ լինում է երկրի վրա, երկնքում, եղել է և լինելու է, բոլորի վրա է նրա իշխանությունը, բոլորից էլ ինքը անկախ է, կախված չի, կամ ինքը ինքնաբավ է, այսինքն դա ինչ է նշանակում, չկա մի պակասություն, որ ինքը ունենա, և այդ պակասությունը, այսպես ասեմ, որև է տեղից վերցնի, տեղ կա Պողոս Առաքյալը, երբ որ խոսում է Աստծո իմաստության մասին, չի ասում է, ով քեզ մի բան տվեց, որ պարքի նման հետո ինչ անի, հետ վերցնի, այսինքն դու կարիք ունեիր, պակասություն ունեիր և քեզ մեկը տվեց, դες բան գոյություն չունի, նա ինքնաբավ է, ամեն ինչ որ պետք է ունի, և ինչպես
Պողոս առաքյալը գործ առաքելություն Աթենացիների առաջին ելույթերն են, ասում է, նա մարդկանց ձեռքերով չի պաշտվում եւ մարդկանցից կախված չի, որ մի բանի կարիք ունենա, որ իրան տան։ Թե իմաստություն, թե զորություն, թե ամեն ինչ։ Ամեն ինչ իրանից է բխում։ Իր ամեն կարողությունները իրենից են։ Եվ ընդ որում նրա կատ բանը կայում է սանում, ասենք, յուրահատկությունը, որ նա ամեն իր ունեցածի մեջ կատարյալ է, կատարյալ հասած վերջնական, ասենք ասած, բանի, վիճակի, արդարությունը, սրբությունը, կատարյալ արդարսուրբ է, զորությունը, կատարյալ զորավոր է, ամենազոր է, իմաստությունը, ամենաիմաստուն է, եւ այլը, մնացած բոլոր իր բնութագրերով, նա բացառիկ ու յուրահատուկ է, նա աննման է, նա նմանը չկա, համատական կարգով նա բոլորից բարձր ու մեծ է, նա եզակի է, նա անփոխարենելի է իրոք։ Եթե այս ամենը, ինչ որ մենք տեսնում ենք, կա գոյություն ունի, բոլորը պարտական են այդ գոյին, Աստծուն, որը ստեղծեց, որը իր զորավոր, սենց ասած, զորությունով խոսքով պահում է, և որով որոշված է, որ այդ ամեն ինչը նրան ծառայի, նրանից, նրանով և դեպի նա։ Իրոք, շատ կարելի է այս բաների մասին խոսել, տեսնում ենք, բացառիկ է Աստված, հատուկ է Աստված։ Եվ կուզեմ կարդամ գործ կառաքելություն այդ մի համարը, թեպետ շատ համարներ կան, իհարկե, ովքեր որ լսում են կամ կուզում են ավելի հետաքրքրվեն համարներ այդ խոսված բաների մասին կարդալ, մենք թեմա ունենք, ճշմարտության 33 նիստեր, Աստված թեման, այնտեղ բոլոր համարները, այս ասենք խոսածած մտքերի հետ կապված հաստատող համարները կան, Աստված է վկայում և գործով էլ ապացուցում, որ ինքը իրոք այդպիսին է։ Եվ Գործքի 17:24-27-ում ասում է, այն Աստված, որ աշխարհս և ամեն բան, որ նրանում կա, արավ, տեսեք, նա ստեղծողն է, աշխարհը և նրանում ամեն բան, նա երկնքի և երկրի ստերը լինելով, ձեռագոց տաճարներում չի բնակվում, և ոչ թե մարդկանց ձեռքով է պաշտում, թե իբր թե մի բանի կարոտ, նա է ամենքին կյանք, շունչ և ամեն բան տվողը, նա մեկ արնից մարդկանց բոլոր ազգերը արավ, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն, որոշված ժամանակներ և նրանց բնակության սահմաններ հաստատեց, որ ասում խնդրեն, որ թե լինի խարխապեն, նրան և գտնեն, թեև ինքը հեռու չէ մեր ամեն մեկից, այո, տեսանք էստեղ խոսեց, և որ նա է ամեն ինչի ստեղծող Տերը, ամեն ինչի վրա իշխում տիրում է, ոչ մի բանի կարոտ չունի, հակառակ ամենքը նրա կարիք ունեն, ամենքը նրանով են շունչ ու կյանք ստացել, ամենքի նա է տալիս, սկիզբ ու վախճանը նրանով է տրվում, տեսնում ենք, իհարկե Աստված տեսնում ենք հետևյալը, որ ինչպես Սուրբ Գիրքն է ներկայացնում, այդ գոյը, այդ բացառիկ գոյը, ինչպես ներկայացրեցինք, հոգի է, Աստված հոգի է, ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ նա ձև ու մարմին չունի, այսպես, աներևույթ է, ու իրա ստեղծագործության կողմից, ստեղծվածների կողմից, որոնց ինքը ստեղծել է, բան չի արվում, ասենք, Աստված ստեղծվածների կողմից չի տեսնվում, անտեսանելի է, այսինքն նա մի հատուկ ընդգծված ձև մարմին չունի, կարելի ասել աներևույթ էություն է, ոչ թե մարմին, ոչ թե ձև սահմանափակված ինչ-որ ձևի մեջ, մարմնի մեջ, այլ անսահմանափակ և աներևույթ, այսպիսին է Աստված, և դրա համար Սուրբ Գիրքը ասում է, Աստծուն ոչ մեկ չի տեսել, ուզեմ ձեզ հիշեցնեմ Սուրբ Գիրքից Հովանու 1:18 օրինակի համար, ասում է, որովհետև Աստծուն ոչ ոք երբեք չի տեսել, բայց միածին որդին հոր ծոցում լինողը նա պատմեց։ Այսինքն, եթե Աստծո մասին կարամ ես ճիշտ ինֆորմացիա տա, Աստված կարա տա որդին, հոր ծոցում լինողը։ Մեկ ուրիշտեղ շատ տեղերում է, չէ՞, ասում օրինակ Հովանուն 24-րդ գլուխ 24-րդ գլխում ասում է, Աստված հոգի է և նրան պիտի պաշտենք, չէ՞, հոգով և ճշմարտությունով, այսինքն ինքը էություն է, ինքը երևացող ինչ-որ սահմանափակ պատկերով մի բան չի, ասենք մարմին ունեցող մի անձ չի, այլ անսահմանափակ է և դրա համար էլ ոչ թե որևէ բանի նմանությամբ պիտի նմանեցնենք և պաշտենք, այլ
Ուղղակի հոգով պիտի պաշտենք, որտեղ նա հոգի է, սրտանս պիտի պաշտենք, այսպես է ասում Սուրբ գիրքը։ Եվ էլի շատ ուրիշ տեղերում խոսում է դրա մասին, որ ինքը Տերը անսահմանափակ հոգի է, անտեսանելի է իր ստեղծվածների կողմից, ոչ ոք Աստծուն չի տեսել, այդպես է ասում Սուրբ գիրքը։ Եվ նաև սա պիտի հիշեցնեմ, որ մենք թեմայի մեջ ենք ասում, ինչպես հիշեցրեցի Աստված թեմայում, հաճախ Սուրբ գիրքը ներկայացնում է, որ ասենք Աստված ինչ որ ձևով հայտնի արեց իրեն, և գրված է, որ տեսան Աստծուն, այսպես կարելի ասել։ Բայց իրականության մեջ սա չի նշանակում, որ Աստծո ողջույնը նրանք կարողացին անկալել, ըմբռնել, տեսնել, այդպիսի բան չկա, ուղղակի տեսնում ենք, օրինակ Սուրբ գրքում տեղեր կան, օրինակ, երբ որ Իսրայելին Աստված առաջնորդում էր, ինքը իրան տես, ասենց ասած, որպիսի մարդկանց կողմից տեսանելի դառնա ինչ-որ չափով, երևացող լինի, որ ինչ-որ երևույթով ցույց տա, որ իր ներկայությունը կա նրանց հետ, ինչ-որ ձևով էտի ներկայացնում էր, օրինակ ասում նա Իսրայելի ժողովրդին առաջնորդում էր ամպի սյունով, չէ, ցերեկը, իսկ գիշերեք, որ ինչպես կրակի սյունով, այդ չի նշանակում, այդ ամպի սյունը հենց Աստված էր, ամպի սյունը դա այն, ոնց որ ասած, երևույթներ, որով ինքը բացահայտում էր իր ներկայությունը այդտեղ լինելը, այսպես է, ոչ թե հենց ամպի սյունը էս է, բերեք ամպի սյուն պաշտենք, որովհետև ամպի սյունով երևաց, չէ, այդպես չի, եւ հիշեք, երբ որ Տերը պատվեր էր տալիս, որ ինձ նմանությամբ ոչինչ չկարսարքեք, էդի գդառնա կուրք, էդի գդա Աստված չի լինի, որտեւ ես ձեզ ոչ մի բանի նմանությունով ինչ չերևացի, ոչ այս ձևի, ոչ այն ձևի, ոչ ասմա երկնքի թռչունների, ոչ աստղերի, ոչ որևէ կենթանով կամ որևէ կերպարանքով չերևացի, այսինքն այդպիսի կերպարանքի մեջ ես սահմանափակված չեմ, որ դուք պիտի օրինակ այդպիսի կերպարանք մի հատ կառուցեք եւ դնեք պաշտեք, ասեք էսի մեր Աստվածն է։ Բայց նորից եմ ասում, տեղեր կա Սուրբ գրքում, որ երբ որ մարդիկ հասկանում են, որ Աստծո ներկայությունը կա այստեղ, եւ դա Աստված իրեն ցույց է տալիս, հայտնի անում ինչ որ երևույթով, հայտնության թուղթը կարդացեք, ասում է երկինքը տեսա, հայտնության բան Հովանեսը ներկայացնում է, եւ երկնքում սպիտակ աթոռ, եւ սենց զմբանի նման քարի ինչ որ քարից ճառագայթող, ոնց որ ասած մի գույնավոր բանի նման մի երևույթ էր, ասում է բան, եւ հասկանում ենք, որ Աստծո ներկայությունն է բան անում, ասենք ներկայացնում, որ ընկալելի լինի մարդկանց կողմից, այսինքն դա չի նշանակում, որ մարդիկ իրականության մեջ հենց Աստծուն տեսան, այլ այդ երևույթը, Աստծուն զգացնող երևույթը տեսան, հասկանալի է, այդպես է։ Բացի դրանից այդպես ասում ենք, Սուրբ գիրքը տեսնում ենք, խոսում ենք, Աստված ինքն է խոսում, իր ասում է Աստծո ձեռքը, չէ, Աստծո աչքը, Աստծո ականջը, օրինակ Եսայի մարգարեությունը կարդացեք 59-րդ գլուխը, որ ասում է Աստծո ականջը չի ծանրացել ձեզ լսելուց և Աստծո ձեռքը չի կարճացել ձեզ հասնելուց, և գուցե մեկ ուրիշ տեղ էլ Աստծո ոտքի մասին խոսի, որ ասում է իմ ոտքերի պատվանդանն է, օրինակ համար երկիրը, չէ, կարծես թե ամբողջականացավ էլ է Աստծո պատկերը, ձեռք, աչք, չէ, ոտքը դառավ մի հատ ամբողջություն, բայց չէ, Ժողովուրդ ջան, էսի չի նշանակում, Աստված օրինակ տես բանը, երևույթ բանը, այսպես ասած, սահմանափակ ինչ-որ մարմնով գոյա, և դրա մասերն է, բաղկացուցիչ մասերն է, ինչպես մարմինը, ձեռքը, աչքը, ոտքը, չէ, ուղղակի դրանով Աստված ներկայացնում է, որպես էություն, որպես կենթանի էություն, իր կարողությունները, իր զգացողությունները, ինքը ձայնը, լսող ազնավորությունն է, լսելու կարողությունն է ցող, նա ինքը, ասենք, շարժվող, տեղափոխվող, կամ ձեռքի նման դիպչող, կպնող կամ վերցնող, կամ տեսնող, սա իր զգացողություններն է, որ Աստված այդ կարողությունը, այդ կարողության մեջ, կարողությունների մեջ է, կարող է տեսնել, լսել և այլ, ոչ թե ուղղակի մարմնի մասերն է ներկայացում, այսպես է Սուրբ գիրքը ասում, և ինչ ենք տեսնում, որ Աստված փաստացի աներևույթ է և անտեսանելի է իր ստեղծվածների կողմից,
Ոչ ոք Աստուն չի տեսել ինչպես կարդացինք։ Միածին որդին մենակ նա կարող է ինչ իր նրա մասին պատմել, հայտնի դարձնել։ Իհարկե շատ էսպիսի ժամանակներ կա, որ կարող ենք ձեզ ներկայացնել։ Եվ նաև մի կարևոր մի բան, որ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Աստված մեկազնյա չի։ Աստված մեկ է, բայց ինքը մի քանի անձերի, ասենք ասած, անբաժանելի միասնությունից է բաղկացած։ Եվ Սուրբ Գիրքը, երբ որ ուսումնասիրում ենք, տեսնում ենք Աստված երանձնյա է։ Եվ հետաքրքիր է, ասենք, որ այդ երեք անձեր մեկացած են, ձուլված մեկացած են մեկ պատկերի մեջ, մեկ աստվածության մեջ եւ մեկ պատկեր ունեն։ Նրանք բոլորովին մեկ են պատկերի մեջ։ Եվ պիտի հետաքրքիր է, ասենք, որդու, որ Աստված որդի անձը, ինչպիսի ասենք ասած այդ աստվածության մեջ ընթացք ունի, տեսնում ենք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ ժամանակի մեջ Աստծո անձերից մեկը ծնվեց։ Հիմա ասենք ժամանակի մեջ ասելը մի քիչ ասենք կարող է սխալ հասկացվի, ինչպես գրված է սկզբում, թե սկիզբը ինչ էր, չեմ մանում։ Ծնվեց, այսինքն ինչ վիճակ էր, որ ծնվեց, ներկայացնում է այն մասին, որ Աստվածային անձերից մեկը Աստծո մեջ էր եւ դուրս եկավ Աստծուց։ Դուրս եկավ Աստծուց։ Աստծո մեջ լինելով դուրս եկավ Աստծուց։ Ոչ թե նոր դարավ ինչ-որ մեկը, այլ ասենք ծնվելը դա չի նշանակում սկիզբ, մենք դա լավ գիտենք։ Ծնվելը դա նշանակում է, ասենք ասած, հայտնվել, երևալ, ոնց որ օրինակ երեխան, չէ՞։ Ոչ թե երեխայի ծնունդ հասկացվում է այդ պահին նա ստեղծվեց, այդ պահին նա առաջացավ, գոյություն ունեցավ, չէ, դու գիտեք, երեխայի ծնվել նշանակում է հայտնվեց, լուս աշխարհ եկավ, բայց մինչև այդ ինքը իր մոր արգանտում որպես երեխա, հենց նույն երեխան կար։ Նամապես Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ Աստծո անձերից մեկը դուրս եկավ։ Եվ դա կոչվում է ծնունդ, հայտնվեց։ Եվ այդ իսկ պատճառով այդ անձերից մեկը անվանվեց որդի, իսկ ծնունդ տվողը, որից որ ծնվեց, անվանվեց հայր։ Այսպես է ասում Սուրբ Գիրքը։ Եվ կուզեմ հիշեցնեմ որոշ համարներ այս մասին, օրինակ հենց առակածութիրոտ գլխիս պիտի կարդամ ձեզ համար, 8:23-25, ասում է, ես օծվել եմ հավիտենից հետե, իսկ սկզբան է երկրից առաջ գալուց առաջ, ես անդուտները չեղած եմ ծնվել, ջրարատ աղբյուրները չեղած, տակավին սարերը չձգված, բլուրներից առաջ եմ ես ծնվել։ Շատյուն դարձնում եք, խոսում է ծնունդի մասին։ Այսինքն կար ինչ-որ նոր, ոնց ասեմ, ինչ-որ նոր իրավիճակով հայտնվեց, փոփոխություն եղավ։ Մեկ ուրիշտեղ հենց Հովանում 1:18-ը, որ չկարդացի, բայց ես կարդամ սրա համար, որովհետև կարևոր համար է, Հովանում 1:18-ը, այսպես է ասում, սկզբից ասում առաջի գլխից, մինչև 1:10-ը, սկզբում էր բանը եւ բանը Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր, նա սկզբում Աստծո մոտ էր, այսինքն ներկայացնում է այդ Աստծո մոտ լինելը, իսկ 18-ում ասում է, Աստուն, որ ոչ ոք երբեք չի տեսել, բայց միածին որդին, միածին, այսինքն ծնունդ, միած ծնունդ, որ հենց միածին, հոր ծոցում լինողը նա պատմեց։ Շատ է, չէ՞, տերը խոսում տեղեր ասում է, հորիցը դուրս եկա, չէ՞, հետո ինչ արեցի, եկա աշխարհ։ Այսին նույն բանը չի, լավ իմացեք, հորից դուրս գալը հենց ծնունդն է, եկավ աշխարհ, արդեն մեկ ուրիշ փուլի մասն է խոսում Աստծո որդու, որ արդեն որդի էր եւ հայտնվեց աշխարհում, բայց արդեն գիտենք ոնց հայտնվեց աշխարհում, մարդկային մարմնի մեջ։ Բայց ամբողջ հարցը էսա, հորիցը դուրս եկավ, հոր ծոցիցը դուրս եկավ, Աստծո կտոր, Աստծո ջիգար, ոնց որ Աստված Աստծո մեջ եւ ծնվեց, հետաքրքիր է։ Եվ խոսում է, ասենք,
Հավիտյաններից առաջ ասում է ես ծնվեցի։ Ուրիշտեղ կարանք կարդանք, ուրիշ համարներ կարանք հիշեցնենք սրա հետ կապված։ Օրինակ, օրինակ բանի Սաղմոս 1:2-ը կարող եմ հիշեցնել, որ նորից Տերը խոսում է, ասում է, երբ որ ներկայացնում եք նորից Քրիստոսի մասին, որ ինչ է կատարվել, իրողությունն է պատմում, ասում է, պատմեմ ձեզ հրամանը, եթե հիշում եք, այսպիսի բանը ասում, չէ, 7-րդ խոսքից ասում է, կպատմեմ հրամանը, Տերը ասեց ինձ, դու իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ, եւ այլ բաներ ասում, այո, ես այսօր ծնեցի քեզ, հիմա այդ այսօրը ինչ օր է, դի գիտեք ոնց է, մենք չենք կարում հասկանանք, բայց մի բան ենք հասկանում, որ ոչինչ չկար դեռ, ինչպես որ առակացում ասում, բայց այդ բանը կատարվել է, Աստծո որդին ծնվեց, այսինքն հորիցը դուրս եկավ, աներևույթ Աստված, աներևույթ Աստծուց, Աստված հոգի, Աստված հոգուց, ասես կարելի ասել, եւ տեսնում ենք, որ ինչ կատարվեց ժամանակի մեջ, ընդհանուր Աստծո երամիացությունը երեք անձեր, մեկացած են, ձուլված են, իրար հետ են եւ մեկ աստվածություն են կազմում, ունեն մեկ պատկեր, երեքն էլ անտեսանելի, երեքն էլ աներևույթ, այսպես, բայց հետաքրքիր է, ժամանակի մեջ Աստծո ծրագրի համար կարիք առաջացավ, որ Աստծո անձերից մեկը, որդի անձը, երևույթանա, կարելի է այսպես ասել, այսինքն տեսանելի ձևով հայտնվի մարդկությանը, այնպես չի, որ քանի անտեսանելի էր, Աստված մարդկանց հետ գործ չեր ունենում, ունենում էր, Աստված իրան հայտնի էր անում, ճանաչեցնում էր, Աստծո մարդիկ միշտ էլ սենց ասած շփվել են, հաղորդակցվել են, բայց երբեք սենց ասած բանը, ասենք միշտ էլ նրանք հասկացել են, որ գործ ունեն մի անսահմանափակ, աներևույթ, ամենու լինող Աստծո հետ, հոգի Աստծո հետ, եւ ինչ եղավ, մարդկության փրկության հարց առաջացավ, եւ որպեսի մարդկության փրկությունը իրականանա, անպայման անհրաժեշտ էր, դա էր ճանապարհը, դա էր միջոցը, դա էր Աստծո իմաստությունը, անպայման անհրաժեշտություն առաջացավ, որ Աստծո անձերից մեկը մարդ դառնա, թեկուզ մարդ լինելով մնա Աստված, բայց նա երևա լինի մարդկության մեջ տեսանելի կերպարանքով, նա իրեն հայտնի այդ կերպարանքի մեջ, այսպես, եւ գիտենք, սրա համար սուրգիրքը ներկայացնում է, որ կույսից ծնվեց Աստծո որդին, հենց հայտնից Հովանու առաջի գլուխը, որ կարդում ենք, ասում է, եւ բանը մարմին եղավ, չէ, եւ բնակվեց մեր մեջ, բայց մենք տեսանք, որ դա սովորական մարդ չէր, այլ տեսանք, ասենք, միածնի փառքը նրանում, շնորհք Աստվածային, այսինքն տեսանք Աստծո որդի այդ մարմնի մեջ հայտնված, հոգու կողմանից Աստված, Աստված հայտնվեց մարմնում, Հիսուս Քրիստոս անունով հայտնվեց Աստված մարդկությանը, եւ մարդիկ տեսան, մարդիկ խոսեցին նրա հետ, մարդիկ շփվեցին նրա հետ, երբ որ Հովանեսը գրում է, օրինակ, իր առաջի նամակը, ընդհանրական նամակը եկեղեցիներին, այնտեղ առաջի գլուխ առաջի մասում, ես հիշում եք, հենց առաջի երեք խոսքերում այդպես ասում, որ մենք շփվեցինք, չէ, ձեռքերով շոշափեցինք, նրա հետ հաղորդակցվեցինք, կյանքի բանի հետ, այդպես անվանում, կյանքի բան, կենթանի խոսք Աստծո, կենթանի Աստված մարմնի մեջ, եւ ասում է, ձեզ էլ էսի փոխանցում ենք, որ դուք էլ նույն հաղորդակցությունն ունակ հոր հետ եւ որդու հետ, այսպես ասում, իրոք Աստուծո, մենք Աստված որոշեց, որպիսի անձնավորություններից մեկը մարդանա, երևույթական կարելի ասել, ինչ որտեղ այսպես ասեմ, դառնա, շոշափելի, ըմբռնելի դառնա ֆիզիկական մարդու կողմից, դու կարաս քո ֆիզիկական աչքով տեսնես, շոշափես, խոսես, զգաս եւ այլը, եւ մարդկության փրկությունը իրականացնի։ Իհարկե սա չի նշանակում, ուշադրություն դարձեք, ինչպես ոմանք հենց սխալ հասկանում են, ներկայացնում են Քրիստոսին, սա չի նշանակում, որ
աստ Քրիստոսը դաթարեց օրինակի համար ամենուրեք լինող գոյ լինի, ամենուրեք լինող հոգի լինի, չէ, այդպես չի, որ կարծես թե ստեղ էր եւ էլ ոչ մի տեղ չի, ինչպես մարդն է, չէ, տենց ստեղ եմ եւ էստեղ եմ, ուրիշ տեղ չեմ աստան, բայց Քրիստոսը նույն հավիտենական աստվածն էր եւ հավիտենական այդ աստվածային իր այդ բնութագրերի մեջ ինքը մնաց նույն աստվածը, այսինքն ամենուրեք լինող, այդպես է, եւ իրականացվեց աս մարդկության փրկությունը, մենք գիտենք Քրիստոսը մեռավ մեր մեղքերի համար եւ նաեւ հարություն առավ, նա սկզբնական ոնց որ երկրի վրա երբ որ ծնվեց եւ մեծացավ, այն մարմնով ծնվեց եւ մեծացավ, որ սովորական մարդկային մարմին էր, մարդկային բնությունով, մարդկային իր ինչ ասեմ կարիքներով, բայց հետագայում երբ որ Քրիստոսը հարությունից հետո բարձրացավ երկինք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ նա հիմա այդ մարմնով չի, այդ ասում Քրիստոսին այդպես չենք ճանաչում մարմնի կողմանից, այլ հավիտենական փառավոր, ասենց ասած հոգևոր մարմին նա ստացավ եւ այդ մարմնով է, բայց ամբողջ հարցս նա է, որ նա որպես մարդ մնաց իր մարդկային կերպարանքի մեջ, այնպես չի, որ դա մի ժամանակավոր, մի հատ այսպես ասեմ երևույթական բաներ, որ պիտի այդպես երևար, այդպես ճանաչվեր, լինել մարդկության մեջ, հետո նորից ասենք կորցներ այդ կերպարանքը մարդկային եւ ասենք դաթարեր այդպիսին լինելուց, չէ, աստվածային անձերից մեկը որդին խոնարվեց, ընդունեց մարդկային կերպարանք, որ հավիտյան մնա այդ կերպարանքի մեջ, որ հավիտյան ասենց ասած ընկալելի լինի, շոշափելի լինի, ասենց բանով եմ ասում, ասենց ինչ որտեղ խորհրդով ու ասենք ոչ ուղղակի նաև իմաստով, եւ մարդիկ ապրեն նրա հետ եւ տեսնեն նրան եւ հաղորդակցեն նրան եւ կարողանան ասել Աստուն տեսանք, պատական չի, ասում է երանի սրտով մաքուրներին, որ նրանք Աստուն կտեսնեն, այստեղ ոչ թե մենակ ուղղակի բաննա, ասենք Աստծո գործերը հայտնի կլինի նրանց, Աստծո գործերը իրանք իրոք կտեսնեն, դա էլ կա, բայց նաև ուղղակի տիրոջ հետ կլինեն, հավիտյանս հավիտենիս նրա հետ կապրեն, կբնակվեն երևացող տեսանելի Աստծո հետ, եւ Քրիստոսի մասին ներկայացում է այս իրողությունը, որ Աստված Քրիստոսը ոչ միայն որոշեց մարդկության փրկությունը իրականացնի եւ դրա համար Քրիստոս մարդացավ, այլ նաեւ Աստված որոշեց տեսանելի կերպով հայտնվի մարդկությանը եւ մեկը իր ներկայացիչը ունենա մարդկության մեջ, որով պիտի ներկայացնի իր ամբողջ բնութաբանը, ասենց ասած նկարագիրը, եւ կուզեմ հիշեցնեմ ձեզ Սուրբ Գիրքից Կորինթացիների 2-րդ նամակը 4-րդ գլուխ 4-րդ խոսքը, ասում է, որոնցում այս աշխարհի աստված այն անհավատների սրտերը կուրացրեց, որ Քրիստոսի փառավոր ավետարանի լուսավորությունը չծագի նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է, Աստված աներևույթ է, բայց իր պատկերը հայտնում է մեզ, իր նկարագիրը, իր էության նկարագիրը, իր ով եւ ինչպիսին լինելը հայտնում է մեզ, ինչպես Քրիստոսով, որ Աստծո էության աներևույթ, Աստծո պատական չի, ստեղ չի ասում ուղղակի Աստծո, աներևույթ Աստծո, չերևացող Աստծո, երևացող ասենց ասած անձնա, որ երևացել է եւ ներկայացնում է Աստծո պատկերը, կամ մեկ ուրիշ տեղ Եբրայեցիս առաջի գլխից կուզեմ կարդամ ձեզ համար 2-րդ-3-րդ խոսքը, այս վերջի օրում խոսեց մեզ Որդիովը, որ ամեն բանի ժառանգ դրավ, որով աշխարհն էլ արավ, որ նրա փառքի լույսը լինելով եւ նրա էության նկարագիրը, որ իր զորության խոսքով ամեն բան կրում է մեր մեղքերի սրբությունը իրանում անելուց հետո, նստեց Աստծո մեծության աջ կողմը բարձունքներումը, ուրեմն ներկայացնում է տիրոջը այստեղ որպես Աստծո փառքի լույս, այսինքն Աստված փառավոր է, Աստված փառավոր է իր ամեն ինչով,
իր գործերով, իր բնութագրերով եւ այլ եւ այլ, ես դեռ ասում եմ, այդ փառքը ներկայացնողը, այդ փառքը ցույց տվողը, փառքի լույս, այսինքն փառքը, որ լույս պետք է լուսավորվի, հայտնի դառնա, որտեւ գիտեք, լույսը ինչ անում, հայտնի անում, դա Քրիստոսն է։ Եվ նաեւ շարունակության մեջ ասեց նրա էության նկարագիրը։ Այո, Քրիստոսը կատարյալ Աստված է, մարմնի մեջ հայտնված, եւ Աստծո կատարյալ ամբողջական նկարագիրը, ամբողջական էությունը նա նկարագրում ու ներկայացնում է, այդպիսին է։ Աստված հայտնեց իրեն Քրիստոսի դեմքով մեզ։ Իր էությունը, իր նկարագիրը հասկացանք ով է նա, ինչպիսին է, Քրիստոսի միջոցով։ Պատական չի ասում, որ Աստվածային ամբող լիությունով լցված Քրիստոսին։ Իսկ բանում ասենք Կողոսացիների 1:15-ում նման խոսք է նորից ասում, կուզեմ ձեզ համար հիշեցնել, ասում է Քրիստոսի մասին խոսելով գալիս է Պողոսը, գրում է, հետո ասում է, որ աներևույթ Քրիստոսի մասին է խոսքը վերաբերում, Աստծո պատկերն է ամեն ստեղծվածներից առաջ ծնված, ուրեմն նա ծնվել է ամեն ստեղծածներից առաջ եւ հանդիսանում է աներևույթ Աստծո պատկեր, չերևացող Աստծո, երևացող, ասենց ասած, պատկերը, նկարագիրը։ Եվ մենք գիտենք նաեւ, նույնպես ասեցի, Տեր Իսուս Քրիստոսը այդ վիճակի մեջ լինելու է հավիտյանս հավիտենից։ Երբ որ երկինք էլ մտնենք եւ Աստծո հետ ապրենք եւ Աստծո հետ հաղորդակցվենք, այո, երևացող, ասենց ասած, Աստուն հայտնի անողը Քրիստոսն է լինելու, Քրիստոսի թագավորության մեջ ենք ապրելու որպես Աստծո թագավորություն եւ Քրիստոսով է բացահայտվելու ավելին ով է Աստված եւ ով է, ասենք, ինչպիսին է Աստծո նկարագիրը։ Իհարկե սա չի նշանակում, որ Աստված Հայրը եւ Սուրբ Հոգին բացառվում են մեր կյանքից, վերջացավ, հենա Քրիստոսը կա ու վերջ, չէ։ Շատ տեղերում պարզ ներկայացնում է խոսքը, որ ասենց ասած Աստծո երամիացությունը մեկացած են գործում, եւ տեղեր կասմա, եւ ես եւ Հայրը կգանք եւ ձեր մոտ ինչ կանենք, ընթրիք կանենք, եւ այլ եւ այլ, շատ այլ բաներ կա, որ ներկայացնում, որ Աստծո երամիացությունը միասին են, այո։ Բայց ավելին Աստված կամեցավ, ցանկացավ, որպեսզի որդին ներկայացնի Աստվածային նկարագիրն ու պատկերը, Աստծո բուն ներսը, էությունը, գործերով եւ ամեն մնացած բաներով։ Ուրեմն սա է ուզում ձեզ հետ հիսվեի, խոսեի, փոխանցեի, որ այո, Աստված աներևույթ է եւ Քրիստոսը այդ աներևույթ չերևացող Աստծո պատկերի նկարագիրն է, էության նկարագիրն է ներկայացնում։ Փառք Տիրոջը սրա համար, սա Աստված ճանաչողությունը եւ մեզ պետք է, որպեսզի մենք ճանաչենք Աստծուն։ Շատ բաներ կա իհարկե բարդեն, ասեմ ձեզ, եւ պետք է զգուշությամբ խոսենք, որ որոշ սահմաններ չհասնենք, բայց Տերը թող, ոնց որ ասած, մնացածն էլ օգնի, որ մենք հասկանանք, ճանաչենք իրան, եւ նաեւ շնորհակալ ենք Տիրոջից, փառք ենք տալիս Աստծուն, որովհետեւ Աստված այս վճիռն ու որոշումը կայացրեց մեզ համար, աներևույթ որդուն, Աստծո որդուն, ասենց ասած, մարդ դարձնել, մարդ հասնել, մարմնի մեջ բերել, հանուն մարդկության փրկությանը եւ հանուն մարդկության նաեւ ապագային, որովհետեւ մեր Աստված, որ պիտի հավիտյանս հավիտենից թագավորի, որ այդ թագավորության թագավորը մեր Քրիստոս Տերն է, նա նաև մարդ է, երևացող անձնավ, ասենց ասած, անձ, որի հետ մենք պիտի լինենք եւ թագավորենք հավիտյանս հավիտենից, բայց նաև միաժամանակ հիշենք նա հավիտենական Աստված է, փառք Տիրոջը, գոհանանք Աստծուց, որ Աստված մեզ համար սա իրականացրեց, եւ խնդրենք, որ Տերը էլ ավելի մեզ հասկացնի, բացի իրա ով եւ ինչպիսին լինելը, որովհետեւ նա պիտի հայտնի հորձոցում լինող, ինչպես ասում են, որպեսզի մենք իմանանք, որպեսզի մենք ճանաչենք։ Իսկ Սուրբ Գիրքը ասում է, սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեք նրան, չէ՞, միակ ճշմարիտ Աստծուն եւ Հիսուս Քրիստոսին, այսինքն Աստուն Քրիստոսին ճանաչելով մենք անպայման ձեռք ենք բերում այդ հավիտենական կյանք կոչվածի մեջ, նոր, ասենց ասած, կյանքի, ասենց մի օրհնություն է գալիս քո կյանքում, անպայման ճանաչողությունն է պատճառ դառնում, որ դու
ավելին ու ավելին ասենց ասած այդ հավիտենական կյանքի խորությունների մեջ մնաս, մեծ մտնես, բան, առաջ գնաս, զորանաս, աղոթք անես։